Armentela ներկայացնում է Հայաստանի ամենամեծ ընտանիքը։ Armentela Հայաստանի Հանրապետության հեռահաղորդակցության առաջատար օպերատորն է, որը Հայաստանի Հանրապետության իրավաբանական և ֆիզիկական բաժանորդներին առաջարկում է մատչելի, որակյալ ժամանակակից ապրանքների և ծառայությունների լայն շրջանակ։ 1998 թվականի մարտ ամսից ՕՊ ընկերության ղեկավարությամբ և առաջնորդվելով ԻՇԱ բաժանորդների գաղափարախոսությամբ մենք անում ենք առավելագույնը բաժանորդների գողունակությանը հասնելու համար, մատուցելով որակյալ և մատչելի ծառայություններ։ Մենք մեր ավելի քան 1 միլիոն ֆիքսված և շարժական կապի բաժանորդների հետ միասին հանդիսանում ենք Հայաստանի ամենամեծ ընտանիքը։ Այս տեսաշարի օգնությամբ մենք ցանկանում ենք մեր մեծ ընտանիքի անդամներին ներկայացնել մեր կատարած և կատարելիք աշխատանքները։ Armentela տրամադրել է 330420 թվային և 398992 անալոգային հեռախոսագիծ, 1000 կիլոմետր օպտիկա-մառաթելային մալուխ տեղական և միջազգային որակյալ հեռախոսակապ ապահովելու, ինչպես նաև Հայաստանը երկրի սահմաններից դուրս միջազգային BS Fox և TAE օպտիկա-մառաթելային համակարգերին կապելու համար, 2 միջազգային արբանյակային կայան, որոնք կապում են Հայաստանը աշխարհի հետ, ժամանակակից տեխնոլոգիաներ մալուխային համակցման և տրանսմիսիոն համակարգերի համար։ Armentela օգտագործում է ժամանակակից փոխադրման ցանց, որտեղ բոլոր կայանները եւ այլ բջջային օպերատորները փոխհամակցվում են։ Բջջային ծածկույթ, որը շարժական կապով ապահովում է Հայաստանի բնակելի տարածքի 86%-ը, միջազգային ռոմինգ աշխարհի ավելի քան 70 երկրների 174 օպերատորների հետ։ Ամսական սպասարկում ենք մոտ 58 միլիոն տեղական, 6 միլիոն միջքաղաքային, 17 միլիոն միջազգային, 15 միլիոն բջջային եւ 430,000 ռոմինգային զանգեր։ Մենք աշխատանքով ենք ապահովում ավելի քան 5286 ընտանիքի։ 2005-ին պետության բյուջեն վճարել մոտ 15.5 միլիարդ դրամ։ Կատարել ենք մոտ 20 միլիոն դրամի բարեգործություն։ Մեր շահույթը կազմել է մոտ 29 միլիարդ դրամ։ Մեր եկամուտը կազմել է մոտ 66 միլիարդ դրամ։ Ընդհանուր առմամբ 2005 թվականին ԿԱՊ-ի համակարգի ընդլայման և զարգացման նպատակով ներդրվել է ավելի քան 16.161 հերորդական միլիարդ դրամ։ Իսկ 1999-ից 2005 տարիների ընթացքում 116.600 10 հազարերորդական միլիարդ։